Բարև բոլորին, այսօր դեկտեմբերի 12-ն է, ժամը 09-ից 41 րոպեից, մինչև նույն օրը գիշերը, լույս 13-ին, ժամը 03-ից 32 րոպեն կլինի լուսնային 29-րդ օրը, ժամը 03-ից 32 րոպեից, մինչև դեկտեմբերի 13-ը, ժամը 11-ից 05 րոպեն կլինի լուսնային առաջին օրը, լուսնային 29-րդ օրվա խորհրդանիշն է, 8 հոտնուկը, լավ օր է ազատվելու վատ սովորությունից. Լուսնային 29-րդ օրը բարենպաստ է դիետայի ցիկլի մեկնարկի համար, իսկ կյանքը նորովի սկսելու համար։ Կարող եք վերլուծել սխալները եւ անդրադառնալ դրանց ուղղելուն։ 29-րդ լուսնային օրը լուսնային ամսվա ամենադժվար օրերից մեկն է։ Այս օրը համարվում է սատանայական օր, չարաբաստիկ, բոլորի եւ ամեն ինչի համար։ Այս օրը մարդիկ տարապում են մելամաղձությամբ, դեպրեսիայով, հայտնվում են տարբեր հիվանդություններ։ Փորձեք խուսափել մութ անկյուններից։ Փորձեք զերփազատվել բացասական մտքերից եւ խուսափեք կոնֆլիկտներից։ Զգույշ եղեք ամեն ինչում եւ ամենուր։ Փորձեք հետաձգել ճանապարհորդությունը, քանի որ վթարի ենթարկվելու վտանգ կա։ Ճանապարհը հատեք զգուշությամբ։ Խոհանոցում նույնպես առավել զգույշ եղեք, քանի որ կարող եք ինքներդ ձեզ վնասել կամ այրվել։ Անհնար է նաև որևէ բանակցություն վարել, պայմանագրեր կնքել, նոր ծանոթություններ հաստատել։ Այսօրը սկսված ցանկացած գործ դատապարտված է ոչ միայն ձախողման, այլ լիակատար փլուզման։ Լավ շրջան է ձեզ համար տհաճ նյարդայնացնող մարդկանցից ազատվելու համար։ Աշխատեք այսօրը միայնակ անցկացնել եւ նվիրել ստեղծագործությանը։ Գնացեք եկեղեցի, տունը կարգի բերեք նաեւ անկյունները։ Ուշադրություն դարձրեք ոտքերին, ձեռքերին, վահանաձև գեղձին։ Այս օրերին վիրահատություններ չի կարելի, իսկ ուրիշ օրգաններին կարելի է։ Այսօր խոցելի են աղիները, փորձեք ծոմ պահել, հնարավորինս մաքրեք ձեր աղիները։ Ալկոհոլի օգտագործումը հակացուցված է, իսկ ծխելը արգելված։ Այսօր հնարավոր են նաև թունավորումներ։ 29-րդ լուսնային օրը իմունային համակարգը խիստ թուլանում է եւ շատ քրոնիկ հիվանդություններ կհիշեցնեն իրենց մասին։ Խուսափեք քամուց, սկվազնյակից, ինչպես ասում են, եւ խոնավ սենյակներից։ Եթե հարկավոր է բուժում անցնել, ապա արեք դա։ Այսօր վնասվածքների եւ շնչառական հիվանդությունների ռիսկը մեծ է։ Այսօր տրավմատիկ օր է համարվում, վերանորոգման եւ շինարարական աշխատանքներ մի կատարեք, բայց այսօր կարող եք ազատվել հին ապրանքներից։ Գործունեության ցանկացած բնագավառի համար 29-րդ լուսնային օրը շատ վատ օր է եւ չափազանց անհաջող օր բիզնեսի համար։ Հետաձգեք բոլոր բանակցությունները, վարկ մի վերցրեք, փաստաթղթեր մի ստորագրեք, նոր աշխատակիցներ մի ընդունեք, փորձեք այսօր ավելի շատ հանգստանալ, քան աշխատել։ Հաշվապաների համար հիանալի ժամանակ է, կարող եք հաշվարկներն անել այսօր։ Այսօր շատ անբարենպաստ շրջան է ռոմանտիկ հանդիպումների ու հարաբերությունների համար։ Եթե ժամադրություն եք պլանավորել, ապա լավ է այն տեղափոխել մեկ այլ օր։ Ամուսնությունը երկար չի տևի եւ միասին ապրելու տհաճ հիշողություններ կթողնի։ Այսօր ոչ բարենպաստ շրջան է նաեւ ամուսնալուծության գործընթացի համար, քանի որ այն երկար կձգձգվի եւ ամբողջ ժամանակահատվածում կուղեկցվի վիրավորանքներով, վեճերով եւ սկանդալներով։ 29-րդ լուսնային օրը չի բացառվում ամուսիններից մեկի դավաճանությունը։ Այսօր մի կտրեք ձեր մազերը, կարող է դժբախտություն բերել ձեր կյանք, նաեւ ավտովթար։ Միայն կարող եք շատ կարճ ծանրված կանել, այն էլ եթե հոգնել եք կյանքում նույն պահերից, նաև նույն բաներից։ Մի ներկեք ձեր մազերը, քանի որ արդյունքում կարող է լինել էներգիայի արտահոսք եւ ֆինանսական կորուստներ։ Երազները լուսնային 29-րդ օրը դժվար եւ տհաճ կլինեն։ Այսօր նաև կարմայի հանձման օրն է։ Եթե վստահեք, որ ոչ ոքին վատ բան չեք ասել, վատություն չեք արել, ապա կվարձատրվեք, եթե ոչ, ապա ընդունեք այն, ինչ կգա ձեր կյանք։ Մի կրեք ոսկորից եւ եղջյուրից պատրաստված զարդեր։ Երազները սովորաբար արագ են իրականանում, բայց իրադարձությունները մեծ նշանակություն չունեն։ Երազում ամպրոպ եւ կայծակը զգուշացնում են հիվանդության մասին։ Անցանկալի է բույսերի հետ աշխատելը։ Այսօր նաեւ հակացուցված է թաղումները եւ հիշատակի միջոցառումները։ Ովքեր ցանկանում են հղիանալ, ապա ձեռնպահ մնացեք։ Հղիանալուց այս սա ամենավտանգավոր օրերից մեկն է համարվում, նա սատանայական օր է։ Հակառակ դեպքում հետևանքները կարող են անկանխատեսելի լինել։ Նա կարող է ծնվել մարդասպան կամ սադիստ։ Լուսնային 29-րդ օրվա ծնված մարդիկ ամբողջ կյանքում կռվում են ինչ-որ մեկի հետ։
Նրանց կյանքում անընդհատ փորձություններ են լինում եւ դժվարություններ։ Ձեր ամբողջ կյանքը պայքար է ու կռիվ, անձնազոհություն։ Եվ իհարկե օրվա քարերն են օպալը, օբսիդիան, լաբրադորիտը, մարգարիտը, հասպիսը եւ նաեւ օձը։ Լուսնային առաջին օրվա մասին շատ չեմ խոսի, քանի որ այն մի քանի ժամ է ընդամենը տևում։ Խորհրդանիշը երրորդ աչք եւ լամպ։ Այս օրը հսկայական ազդեցություն ունի ամբողջ լուսնային ամսվա վրա։ Թե ինչպես ենք մենք անցկացնում այս ամբողջ ժամանակը, դրանից է կախված մեր բոլոր գործերի հաջողությունը մեկ ամբողջ ամիս։ Կարող եք իրադարձությունները պլանավորել լուսնային առաջին օրը, հիմք դնել ապագայի համար։ Առաջին լուսնային օրը բարենպաստ է նոր աշխատանք գտնելու համար։ Նոր ծրագրեր կազմեք ամբողջ ամսվա համար, բայց առաջին լուսնային օրը պետք չէ շտապել նոր գործ սկսելու համար։ Ավելի լավ է խուսափել շտապողականությունից։ Եթե դուք փորձեք նոր բիզնես սկսել, ապա անպայման կծագեն խոչընդոտներ, կոնֆլիկտային իրավիճակներ եւ սադրանքներ։ Խորհուրդ չի տրվում այցելել մարդկանցով լի վայրեր։ Այդ օրը չի կարելի պարտքեր վերցնել, այսինքն այդ մի քանի ժամում նաև պարտքեր մի տվեք։ Ովքեր սիրում են ծեսեր անցկացնել, ապա առաջին լուսնային օրը կարող եք ընդամենը մեկ բաժակ ջուր թողնել պատուհանի վրա մինչև լիալուսին։ Լիալուսնի ժամանակ լվանում եք ձեր երեսը այդ ջրով և ասում եք ձեր երազանքի մասին։ Նաև առաջին լուսնային օրը պետք է ուղիղ կեսգիշերին դուրս գալ դրսում, վերցնել մի բուր հող, համբուրել այն և ասել. «Աստված օրհնի ինձ եւս յուրաքանչյուր հարստության և երջանիկ կյանքի համար»։ Հոր և Որդու և Սուրբ Հոգու անունով այժմ և հավիտյանս հավիտենից ամեն։ Այսօր ամեն ինչ միայն պետք է պլանավորեք և անձնական կյանքը և ֆինանսականը։ Ոչինչ մի սկսեք, ինչպես ասում են, մի ծիծաղեցրեք լուսնին ձեր շտապողականությամբ։ Այսօր սիրահարները բանաստեղծ կդառնան, որևէ բաներ կգրեն։ Խորհուրդ չի տրվում ամուսնանալ լուսնային առաջին օրը։ Լվացքն ու մաքրումը ավելի լավ է տեղափոխեք մեկ այլ օր։ Հարմար է նկարչության, ասեղնագործելու և սիրելի զբաղմունքով զբաղվելու համար։ Երազները, որը տեսել եք լուսնային առաջին օրը, կիրականանա, մինչև լուսնային ամսվա ավարտը։ Այս ժամանակ ավելի հաճախ են առաջանում ուղեղային արյունազեղումներ, ինֆարկտ, մեծանում է սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունների վտանգը։ Բայց այս ընթացքում վիրահատություններն անելն անցանկալի է, քանի որ վերքերը երկար ժամանակ կլավանան։ Խորհուրդ չի տրվում կատարել բոլոր տեսակի կոսմետիկ պրոցեդուրաներ, հատկապես պլաստիկ վիրահատություններ։ Ով հղիացել է առաջին լուսնային օրը, կմեծանա որպես խելացի և պատասխանատու մարդ։ Նրան վիճակված է լինելու պայծառ ու երկար կյանքը։ Առաջին լուսնային օրը հղիացած մարդը կարող է դառնալ քահանա և լավ բժիշկ կամ նաև դաստիարակ։ Այսքանը սիրելիներս, լավ եղեք։